մասում եւ ազգային ժողովի նախագահի դերակալի եւ ազգային ժողովի նախագահի պաշտոնները իրավական հիմքերը իրավական ընդհանցակարգը հետեւյալն է ինչ եղանակով ընտրվում է այդ եղանակով էլ անձը կարող է հետ կանչվել կամ հրաժարություններ կարող են դադարեցվել եթե տեսեք ազգային ժողովը դատական մարմին չէ եթե համապատասխան սուբյեկտներ գտնվում են ընդհանրապես խախտած նրանք պետք է դիմեն մարմինները կամ կոչված են ապահովելու երկրում իրավունքի իրականության ապահովում ազգային ժողովի փոխոցնակի հետ կանչելու կամ պաշտոնականելու այդ ընդհանրապես նախատեսված են գալի ավարտական Վարդենյան նշված է հիմնավորում լավ նա բայց չեմ ընդհատում նշված է հիմնավորում որ դա ատելության խոսքի գեներացիա իրագործնայությունը միտված չի եղել համիթանուր համերաշխությանը և այսպես բարի մտնարանցի դիսկուրսի տարածմանը ազգային ժողովում նման օրինակ ներդրումներ բազմաթիվ արկաներ ինչ են հենց երկրի վարչապետի շուրթերով ինչու հենց իշման սահարտիլան է ՔՊ-ն ինչու սեփական վարքի նման օրինակով չի քննարկում կարճ մի հասարակության իրականացումը ստեղծելու մի գործառույթն է, որը պետք է իրականացնի ազգային ժողովի նախագահը, որովհետև դերակալ որպես կանոնավորման դիազորություն չունի։ Եվ եթե մարդը ստեղծում հրաժարվում իրականացնել գործառույթները, ապա հարցը առաջանում թե ինչու վերջինս պետք է շարունակի պաշտպանել այդ պաշտպանությունը։ Իշխանության վարթագիտ ինչու չի քննարկում իշխանության։ Եթե դիմությունը սահմանադրական դատարան լինի, ինչ գործընթաց է լինելու։ Համարական ես չեմ կարող նույնության անունից պատասխանեմ, թե ինչ ընթացակարգով կփորձի կամ կփորձի ընդհանրապես միջակայքի գործընթացը, բայց ես կարող եմ պատասխանել քրկին իշխանությունների տարածման սկզբունքի հարգանքից ելնելով, որ ազգային ժողովը օրենսդիր մարմին է ներկայացական մարմին իրականացնող ռազմական գործառույթ, ազգային ժողովը չի կարող նաև իրավական գնահատականներ տալ այս կամ այն գործընթացին։ Քաղաքական գնահատականների համար, այո, ինչ վերաբերում է իրավական գնահատականներին, ապա իրավական գնահատականները, եթե համապատասխան սուբյեկտը գտնում է, որ նրա սահմանավոր են երաշխավորված իրավունքները կամ իրավունքները, որոնք որոշությամբ համալրված խախտվել են, նա իրավասու է դիմել դատական ակցիաներին։ Բայց ես չեմ կարող մեկնաբանել, չեմ ուզում մեկնաբանել, թե ինչ ընթացակարգով դա ընթանում է։ Իսկ մտածնեի ձեր կերպով հետ կապված որոշումը, որովհետև նշում է նաև որ քիչ 10-ից հետո, հա՞, դուք գիտեք յուրաքանչյուր կիսամյակի ավարտիսը դու եք ուրախում կիսամյակի կիսամյակային արդյունքներն ու դրանից հետո ազգային ժողովի խորհուրդը անդրադառնում է դրանցին։ Քանի դեռ այդ ամփոփումը չկա, ես վաղը համարում անդրադառնալու նշված հարցին։ Պարոն Վարդանյան, Երևանդիմությունն ասում է, որ հիմա օրակարգային հարցը Բերձորի հանձնում է, միջդեռ իշխանությունը շրջանցում է եւ կեղծ օրակարգ է բերում իրենց մանդատներից եւ պաշտոնից ընկերոջ վերաբերյալ։ Ինչպես կարծում եք այս հայտարարությունը։ Բացարձակապես չեմ ասում։ Բացարձակապես չեմ ասում, որ փորձը կատարում ցանկացած ոչ իրավաչափ վարքագից ծածկել ինչ որ հա էմոցիոնալ թեմայով շատ դեպքերում այդ էմոցիոնալ թեմաները բարձրապես իրականության մեջ գոյություն ունեն։ Հիմա օրակարգային հարցը Բերձորի հանձնումն է, թե իշխանությունների ընդդիմությանը մանդատներից։ Ես գիտեմ, որ դերից է լսել նման գաղափար, նման խնդիրը, որ դերից առաջացել, ես ոչինչ պատասխան բացարձակապես պատասխանել այդ հարցին, ընդհանրապես խոսել եմ շատ անգամ սրա մասին, հատկապես ձեր հեռատարմիջոցում հնարավորինս ձեր լրատվամիջոցի հետ կապված, հնարավորինս պետք է զերս մնալ այնպիսի հարցերի քննարկումից ձեր պետական առումով, որոնք կարող են վտանգել ազգային ապահովության և ընդհանրապես տարածաշրջանային ապահովության ուսումնասիրությանը։ Պարոն Վարդանյան խոսում է, որ հնարավոր է աղավնը պահել և այդ առումով պետք է բարձրացնել բնակչության իրավունքների հարցը։ Այս առումով ինչ կարելի է ձեռնարկել։ Գիտեք, երևի թե ես ամենաճիշտ հասցեատերը չեմ այս հարցին պատասխանելու համար, բայց դուք գիտեք, թե ես որպես պատգամավոր ընդհանրապես իշխող խմբվածությունը, թե կառավարություն, թե մեր բոլոր ստուցիան քաղաքացիները անում են և պետք է անեն հնարավորինս, որպեսզի հայկական ազգային շահը հնարավորինս ապահովի բոլոր մակարդակները։ Իսկ այն շնորհակալություն։